զարդ կրելը մեղք է, իհարկե ոչ, զարդ կրելը մեղք չի, սիրելիներ, զարդերով զարդերին գերի լինելն է մեղք, թե չէ անպարկեշտ, չգիտեմ, ինչ են մարդիկ զարդ կրում, մյուսների հետ մրցակցության մեջ լինելով զարդեր կրելը, այո, մեղք է, բայց եթե մարդը զարդ է կրում ուղղակի որպես, ասենք, ամուսնական մատանին կամ ինչ-որ ականջող, ոչ թե ինչ-որ մեկին մի բան ցուցադրելու համար, այլ ուղղակի որպես իր արտաքին տեսքի բաղկացուցիչ մաս, ինչպես մազերն է սանրում, ինչպես գեղեցիկ հագուստ է հագնում, այդպես էլ զարդ է կրում իր ամենօրյա ընթացքի մեջ կամ, չգիտեմ, հարսանիքի ժամանակ, սրանում ոչ մի խնդիր չկա։ Խնդիրը իրար հետ մրցակցությունն է, խնդիրը քո գերակայությունը կամ քո ավելի լավ զարդեր հարուստ լինելը ցուցադրելն է, այս սրանք սրտի վիճակն է մեղք, ոչ թե արտաքինից զարդ կրելը մեղք է, այդպիսի վարդապետություն չկա Աստվածաշնչում, իհարկե կա գրած 1 Պետրոս 3-րդ գլխում, որ ձեր զարդարանքը լինի ներսի մարդը, հեզությունը լինի ձեր զարդարանքը, ինչքան անհանգստանում եք մազերը գեղեցիկ սանրելու մասին, այդքան անհանգստացեք, դրանից ավելի անհանգստացեք, որ ձեր ամուսիններին հնազանդ լինեք, պարկեշտ լինեք, հեզությամբ խոսեք, այս սրա մասին անհանգստացեք, այս է սովորեցնում Աստվածաշունչը, թե չէ զարդ կրելը մեղք չի, այդտեղ խոսքը զարդ չկրելու մասին չի, այլ գեղեցկության վրա շեշտադրություն դնելու մասին է։ Իսկ եթե ուզում եք հիմնավորում Աստվածաշնչից, ինձ համար անունը չեմ տա հիմա, բայց շատ հարգարժան քարոզիչ կա, որը Ամերիկայում է ապրում, ռուսերենով է քարոզում, եւ ինքը մի քարոզի մեջ շատ դեմ էր ականջողերին եւ խոսում էր ականջողերի դեմ, իհարկե պիսի հատված կա Աստվածաշնչում, որ հեթանոսական պաշտամունքի մաս է եղել դա եւ ականջողերը հանում են, բայց դա չի նշանակում, որ մեկ հատվածը վերցնելով մենք պիտի ինչ-որ վարդապետություն սարքենք։ Եզեկիելի մարգարեության մեջ շատ գեղեցիկ նկարագրություն կա, երևի հիմա կրկին անգիր չեմ հիշում հատվածը, ասում է անցա քո կողքով, քո արյան մեջ ընկած էր, եւ Աստված խոսում է Իսրայելի մասին, Աստծո ժողովրդի մասին, որ ասես լքված մի երեխա լիներ, ասում է վերցրեցի, մեծի դարձար գեղեցիկ աղջիկ, ու Աստված նկարագրում է անացի գեղեցկությունը եւ հանդերձներ հագցրեցի քեզ, եւ այնտեղ կա շատ հետաքրքիր զարդեր դրեցի քո վրա եւ նաեւ ականջողեր կախեցի, եւ հասկանում եք, Աստված ինքը կանացի գեղեցկությունը նկարագրելիս խոսում է զարդերի մասին, խոսում է, սա Աստծո ուղղակի խոսքն է, եւ երբ որ ասում է ականջողեր, օղեր կախեցի քո ականջից, մենք հասկանում ենք, որ ականջողերը հեթանոսական չեն, սիրելիներ, ականջողերը սովորական զարդ են, որը պիտի մենք մերժենք ասելով, գիտես ինչ կա, զարդ կախելը մեղք է։ Աստված կանացի գեղեցկությունը նկարագրում է այստեղ, այո, իր ժողովրդի համեմատությամբ, բայց Աստված է սա խոսում, եւ մենք Աստծո խոսքը դնենք մի կողմ ու սկսենք տրամաբանորեն ասել, որ գիտես ինչ կա, հիմա դու եթե ականջող ես գցում, դու գայթակղություն ես, կամ ականջող ես գցում, ուզում ես պարծենալ, կամ չգիտեմ, մատանի ես դնում, ուզում ես պարծենալ, էդի մարդը ինքը գիտի իր սիրտը, այո, եթե ուզում ես պարծենալ, մի արա դա, մեղք է դա, եթե ուզում ես դիմացինին ցույց տաս, որ դու իրանից բարձր ես, որովհետև քո զարդերը ավելի թանկ են, քան իր զարդերը, մի արա դա մեղք է, բայց ինքնին զարդ կրելը մեղք չի, եւ մենք Աստվածաշնչից ունենք հիմնավորումներ, այո, Պետրոս առաքյալը սովորեցնում է, որ մեր շեշտադրությունը իրական կնոջ գեղեցկությունը արտաքին տեսք չի, իրական կնոջ գեղեցկություն, երբ որ Աստված է նայում ու տեսնում է գեղեցիկ ու տգեղ կին, իր հնազանդությունն է Աստծո խոսքին, իր հնազանդությունն է իր ամուսնուն, իր համեստ, խոնարհ ու պարկեշտ վարքն է, որ կնոջը սարքում է գեղեցիկ եւ տգեղ,
Իսկ մնացածը որքան վարսավիրանոցներն ու, չգիտեմ, զարդերն ու հագուստները կփորձեն գեղեցկացնել, Աստծու աչքին այդ կինը գեղեցիկ չի դառնում։ Դա չի նշանակում, որ մենք պիտի մերժենք ամեն ինչը, ասենք ոչ, մենք ուզում ենք տգեղ տեսք ունենանք, բայց հոգով գեղեցիկ։ Ոչ։ Տեր Հիսուսը սովորեցնում էր սրա մասին։ Երբ որ խոսում էր տասանորդի ու զոհաբերության մասին, ասում էր ողորմությունը ավելի մեծ է, որովհետև ոչ ոք չի տեսնում, բայց դա չի նշանակում, որ տասանորդ չպիտի տաք։ Նա շեշտադրեք, նա կարևորեք, նա էլ մի թողեք։ Մատթեոս 23-րդ գլուխն ասա։